Ուսումնական տարին բավականին բարդ, բայց խոշոր ծրագրերում փոփոխություններով առանձնացավ։ Ուսումնական տարվա ավարտի նախապատրաստական աշխատանքն ամփոփելով նշեց կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալը։ Արաքսես Սվաջյանն առանձնացրեց հանրակրթության պետական չափորոշչի ներդրումը 2-րդ, 5-րդ և 7-րդ դասարաններում։ Տարական դասարաններում առհասարակ դուրս է եկել միավորային գնահատումը և միայն բնութագրող գնահատման միջոցով են երեխաները գնահատվում, իսկ միջին և ավագ դպրոցում թե միավորային, թե բնութագրող գնահատման միջոցով։ Փոխնախարարը կարևորեց, որ տարական դասարաններում այլևս չկա անբավարար գնահատականը, փոխարենը սովորողը բնութագրվում է իր ունեցած նույնիսկ փոքր առաջընթացով։ Այնուամենայնիվ, մեզ մտահոգում է ցածր առաջադիմություն ունեցող սովորողների ուսումնական վիճակը և այս երեխաների համար ստեղծվել է նոր չափորոշի ներդրման շրջանակում երկարօրյա ծառայությունների համակարգ, որի միջոցով երեխաները կարող են լրացուցիչ աջակցություն ստանալ իրենց ուսուցիչներից, որպեսզի լրացնեն բաց թողումները։ Սվաջյանն անդրադարձավ նաև հանրակրթության պետական չափորոշչի շրջանակում նոր դասագրքերի ստեղծման և տպագրման գործընթացին։ 2023 թվականին հայտարարվել է 65 դասագրքի մրցույթ, որոնցից 49-ը ըստ փոխնախարարի կայացել է և դրանք տպագրվել ու հատկացվել են դպրոցներին։ 2025 թվականին հանրակրթության պետական չափորոշիչը ներդրվելու է նաև 3-րդ, 6-րդ, 8-րդ և 10-րդ դասարաններում։ Նոր դասագրքերի մրցույթներն արդեն հայտարարվել են։ Այս պահին 109 դասագրքի հայտ ենք ստացել և այս դասագրքերը ներկայումս փորձաքննության փուլում են, շուտով կավարտվի փորձաքննության փուլը, դրանք նախարարի հրամանով կերաշխավորվեն և տպագրության կհանձնվեն, որպեսզի մենք հաջորդ ուսումնական տարվա սկզբին պատրաստ ունենանք բոլոր դասագրքերը դպրոցներում։ Ֆինանսավորման մոդելի փոփոխության արդյունքում դպրոցների ֆինանսավորման բյուջեն աճել է, երեխաների թվով ֆինանսավորման փոխարեն ներկայում գործում է դասարանների թվով ֆինանսավորվելու ձևաչափը։ Եթե 2023 թվականին հանրակրթության համար հատկացվել է շուրջ 115 միլիարդ դրամ դպրոցների ֆինանսավորումն իրականացնելու համար, ապա 2024-ին 66 միլիարդով ավելացել է բյուջեն, կազմելով շուրջ 121 միլիարդ դրամ։ Այս տարի կամավոր ատեստավորումը նախարարությանը հեշտ չի տրվել, քանի որ տարեսկզբին միջին մասնագիտական կրթություն ունեցող մանկավարժները այլևս չէին կարող աշխատել, եթե չէին լուծել բարձրագույն կրթություն ստանալու կամ կամավոր ատեստավորում անցնելու խնդիրը։ Միջին մասնագիտական կրթություն ունեցող ուսուցիչներից ուրեմն կամավոր ատեստավորման մասնակցել են շուրջ 894-ը, որոնցից 60% շեմը հաղթահարել է 354-ը։ Ներկայումս կառավարության կողմից հաստատվել է մի ծրագիր, որի համաձայն մենք միջին մասնագիտական կրթություն ունեցող բոլոր այն ուսուցիչների համար, որոնք ցանկանում են շարունակել իրենց գործունեությունը դպրոցում, ստեղծել ենք երկու հնարավորություն, իրենք կարող են մասնակցել վերապատրաստման դասընթացների, ինչի արդյունքում կարող են մասնակցել կամավոր ատեստավորման և դրական արդյունքների դեպքում վերադառնալ դպրոց, կամ կարող են ընտրել բարձրագույն կրթություն ստանալու ճանապարհը, որի դեպքում պետական բյուջեի միջոցներով փոխհատուցում կտրվի։ Փոխնախարարը նշեց, որ ներդրվել է կարիքի վրա հիմնված վերապատրաստումը, այսինքն մանկավարժներին իրենց տնօրենների գնահատման հիման վրա կառաջարկվի ատեստավորման տարբերակ։ Սվաջյանն անդրադարձավ նաև նախակրթարանների հետ կապված փոփոխությանը, ոլորտում նոր գաղափարներ կան։ Նախապատրաստական աշխատանքի իրականացվում, որ մինչև 2 տարեկան երեխաները նույնպես մանկապարտեզ հաճախելու հնարավորություն ունենան։ 9 մանկապարտեզներում, Երևանի, Գյումրու, Հրազդանի և Վանաձորի 9 մանկապարտեզներում 1-ից 2 տարեկան երեխաների համար կստեղծվի առանձին փոքրիկների խմբեր, իսկ Երևանի 1 մանկապարտեզում 6-ից 12 ամսական երեխաների համար ենք պիլոտային փորձում 1 խումբ բացել, որովհետև մենք հիմա ունենք բազմաթիվ ծնողներ, որոնք բավականին շուտ վերադառնում են աշխատանքի և իրենց երեխայի խնամելու խնդիր են ունենում։ Տարեսկզբին մասնավոր մանկապարտեզներն ու զարգացման կենտրոնները այլևս չէին կարող գործել առանց համապատասխան լիցենզավորման, արդեն իսկ ԿԳՄՍ-ին 69 մասնավոր մանկապարտեզ է դիմել, որից 6-ի հայտը մերժվել է։ 300 դպրոց ու 500 մանկապարտեզի նորոգման, կառուցման և վերակառուցման կառավարության ծրագրի շրջանակում այս տարի 100-ից ավելի մանկապարտեզ կվերանորոգվի կամ կկառուցվի, 26 դպրոցի շահագործումը պատրաստ կլինի մինչև տարեվերջ։ Անի Օհանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։